Երեկվանից համացանցում շրջանառվում են լուրեր այն մասին, որ յուրացրել են դերասանուհի Մարջան Ավետիսյանի գումարները։ Բանն այն է, որ դերասանուհի Մարջան Ավետիսյանն իր ներկայացուցիչ փաստաբանին մեղադրում է իր գումարները յուրացնելու մեջ։ Այս թեմայով Մարջան Ավետիսյանը ասել է. «Ի գիտություն փաստաբան Մասիս Մելքոնյանի հաղորդումը ներկայացրել գլխավոր դատախազություն իր կողմից իմ գումարները յուրացնելու մասին»։ Մասիս Մելքոնյանն էլ իր հերթին հետևյալ պատասխանն է տվել դերասանուհուն. «Դուք պատասխան կտաք ակնհայտ սուտ մատնություն կատարելու համար»։ Դերասանուհին կրկին հակադարձել է փաստաբանին, ասելով, որ նա պատասխան է տալու իր գումարը խարդախությամբ յուրացնելու համար։ Նշենք, որ Մարջան Ավետիսյանը խոստացել է ավելի ուշ ներկայացնել առավել մանրամասն տեղեկություններ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։